Համաշխարհային պատմությունը ցույց է տալիս, որ հեղափոխություններն ազդում են նաև ընտրակարգերի վրա։ Ֆրանսիական հեղափոխությունից հետո 1789-ին ընդունվեց մարդու և քաղաքացու իրավունքների հռչակագիրը, որն այն ժամանակվա համար հեղափոխական նշանակություն ունեցող իրավական փաստաթուղթ էր։ Հռչակագրի 6-րդ հոդվածը վերաբերում էր քաղաքացիների ընտրական իրավունքին։ Օրենքը համընդհանուր կամքի արտահայտություն է, բոլոր քաղաքացիներն իրավունք ունեն անձամբ կամ իրենց ներկայացուցիչների միջոցով մասնակցելու նրա ձևավորմանը, նշված էր հռչակագիրը։ 25 տարին լրացած բոլոր տղամարդիկ, որոնք ունեին բնակության մշտական վայր և գրանցված էին հարկատուների ցուցակում, ունեին ընտրելու իրավունք։ В этот исторический день граждане великой столицы, как и во всем Советском Союзе, счастливые и радостные выбирали свой Верховный Совет. 1905 թվականին ցարական Ռուսաստանում ընդունվեց մի հրովարտակ, որով ճանաչվեց ժողովրդի իրավունքը վերահսկելու օրինաստեղծ գործունեությունը։ Դրանով ցարը սահմանափակում էր իր իրավունքները հոգուտ պետական դումայի, որը դառնում էր պետության օրինաստեղծ բարձրագույն մարմինը։ Հրովարտակից հետո ընդլայնվեց ընտրական իրավունք ունեցող բնակչության շրջանակը։ Ընտրելու իրավունք ստացան, օրինակ, մանր հողատերերը, քաղաքային բնակչության մեծամասնությունը, աշխատավորությունը։ Փետրվարյան հեղափոխությունից հետո ընտրակարգը էլի փոխվեց։ Համանդի ժողովի կազմավորման համար ընտրելու իրավունքը դարձավ համընդհանուր, հավասար, ուղղակի և գաղտնի։ Առաջին անգամ Ռուսաստանում կանայք մասնակցեցին ընտրություններին։ Первому кандидату в депутаты Верховного Совета, родному, любимому товарищу Сталину, единодушно отдал свои голоса советский народ. Հոկտեմբերյան հեղափոխությունից հետո ավտորիտար համակարգի հաստատմանը զուգահեռ նվազեց ընտրություններին քաղաքացիների մասնակցությունը։ 1924 թվականին տեղի ունեցած ընտրություններից հետո 39 նահանգներում չեղյալ հայտարարվեցին ընտրությունների արդյունքները։ Հետագա տարիներին խորհրդային միությունում փոխվեց ընտրության փիլիսոփայությունը, այն իրավունքից դարձավ պարտականություն։ Այդ փոփոխությունից հետո մասնակցությունը բնականաբար աճեց, մոտենալով 99%, սակայն քաղաքացիներն ընտրում էին մեկ թեկնածուի։ Լեհաստանում հետպատերազմական առաջին ընտրությունները եղան 1947 թվականին։ Սեյմի 444 մանդատներից կոմունիստները ստացան 382-ը։ Թեև ընտրությունները հսկվում էին պետանվտանգության աշխատակիցների կողմից, արևմուտքը ճանաչեց դրանց լեգիտիմությունը, սակայն հասարակական դժգոհությունը մի քանի տարի անց, 1956 թվականին, պայթեց Պոզնան քաղաքում։ Մոտ 10,000 մարդ դուրս եկավ փողոց և գրավեց քաղաքապետարանի շենքը։ Խորհրդային իշխանությունները ճնշեցին ապստամբությունը։ From Budapest, city of blood and bravery, tragedy and hope, come the first pictures of the battle which has shaken the world. Ոչ պակաս դրամատիկ զարգացումներ եղան Հունգարիայում։ 1947 թվականի պարլամենտական ընտրություններում կոմունիստական կուսակցությունը հավաքեց մոտ 22% քվե, սակայն 2 տարի անց երկրում արգելվեցին մնացած բոլոր կուսակցությունները։ Մոտ 200 քաղաքական գործիչներ ձերբակալվեցին և հիմնականում գնդակահարվեցին։ Ոգևորված Պոզնանի հեղափոխությամբ հունգարացիները ևս հեղափոխության փորձ արեցին։ 1956 թվականին մոտ 100,000 մարդ փողոց դուրս եկավ, սակայն խորհրդային տանկերը ճնշեցին հեղափոխությունը։ Այս մեր կուչ ապսե ջենրալ էլեկշնս, յանի ջո չունավ հունե վալա հե, ուսկե բարե մեր կուչ կահա ճահտամ։ Ընտրական իրավունքը Հնդկաստանում սահմանվեց 1950 թվականին ընդունված սահմանադրությամբ։ Վերածվեցին ընտրական իրավունքի մի շարք սահմանափակումներ, օրինակ՝ ունեցված և կրթություն ունենալու պահանջը։ Կանայք տղամարդկանց հավասար ստացան ընտրելու իրավունք։ 18 տարին լրացած բոլոր քաղաքացիները, որոնք ընտրությունից 6 ամիս առաջ ունեին մշտական բնակության վայր, ստացան ընտրելու իրավունք։ Ավելի շատ էին ընտրվելու իրավունքի սահմանափակումները, օրինակ՝ պատգամավորի թեկնածուն պետք է բնակվեր այն ընտրատարածքում, որտեղից պատրաստվում էր առաջադրվել։ Վարդերի հեղափոխության նվաճումների վերաբերյալ կարծիքները խիստ տարբեր են, սակայն մի հանգամանք ընդունվում է գրեթե բոլորի կողմից։ Հեղափոխությունը հանգեցրեց նրան, որ Վրաստանում իշխանությունները սկսեցին փոխվել ընտրությունների միջոցով, թեև ընտրակերտիկների մասին լինում են որոշակի բարձրաձայնումներ։ Believing in one country, two systems.
2014 թվականին Հոնկոնգում սկսվում են զանգվածային անհնազանդության ակցիաներ, պահանջելով վերացնել Պեկինի ենթակա ընտրիչների ինստիտուտը։ Տեղի տալով ճնշումներին պաշտոնական Պեկինը ճանաչում է հոնկոնգցիների ազատ և ուղղակի ընտրության իրավունքը, սակայն թեկնածուներին պետք է հաստատի ընտրիչների խորհուրդը։ Հոնկոնգում ընտրակարգի ժողովրդավարացման համընդհանուր ընտրական իրավունք տրամադրելու համար պայքարը շարունակվում է։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյան։